Հարևցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Կիդաժողով Արեմտյան Հայաստանի Հանրապետության գոմե Սևրի Տաշնակիրի վավերացման 5-րդ տարելիցը խորաքիրով։ Սևրի Տաշնակիրը այսօր ալ գահամարվի կարևոր փաստաթուղթ հայկական հարցի արդարացի լուծման հասնելու ճանապարհին։ Ուշկին երկրաշարժ Արեմտյան Հայաստանի բաղեշ նահանգին մեջ։ Թյուֆենկյան հիմնադրամ Արցախի Մաճկալաշեն և Հերհեր գյուղերուն մեջ առանձնատուներ հանձները շահագործման։ Ավստրիայի կանցլեր, Թուրքիայի մեջ մարդու իրավունքները սարսափելի վիճակի են։ Հովհաննես Թումանյանի թանգարանը մեր եթերով։ Կեսարիայի Սուրբ Թորոս հայկական եկեղեցին հայտնվեր է կանցաքողերու Տիրախին։ Աջակցինք Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերության։ Սույն թվականի հունիսի 26-ին Արեմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ տեղի ունեցավ Արեմտյան Հայաստանի Հանրապետության գոմե Սևրի Տաշնակիրի վավերացման 5-րդ տարելիցը Կիդաժողովը։ Կիդաժողովի ընթացքին զեկույցով հանդես եկավ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Նախագահ Աբրահամյանը ներկայացուց պայմանները, որու ժամանակ վավերացավ Սևրի Տաշնակիրը, անոր քաղաքական և հասարակական հետևանքները։ Պաստվեցավ այն հանգամանքը, որ ներկայիս տարվող ցանկացած խոսակցություն և քննարկում Հայաստան-Պետության արևելյան սահմաններու վերաբերյալ, եթե անոնց հիմքը չգա Սևրը, միջազգայնորեն անորեն են։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը մեկ անգամ եւս հաստատեց, որ Արեմտյան Հայաստանը չի կարող մտնել որևէ քորձարկի մեջ, որը թեմ է մեր ժողովրդի արդար եւ օրինական միջազգային պահանջներուն եւ իրավունքներուն։ Այնուհետեւ դեղի ունեցավ հարց-պատասխան եւ հյուրերը սուրճի շուրջ շարունակեցին քննարկումները։ Կիդաժողովը շուտով հասանելի գլա մեր YouTube-յան ալիքով եւ գայքով։ Սևրի Տաշնակիրը իր բնույթով խաղաղության փաստաթուղթ է եւ այդ առումով այն կարող էր արմատապես լուծել այս տարածաշրջանի ամենախրթին հարցերն մեկը՝ հայկական հարցը։ Սևրի Տաշնակիրին նախորդերը 1920 թվականի փետրվար-ապրիլին Լոնդոնի մեջ կայացած առաջին համաժողովը, որտեղ ընդունված էր քաղաքական որոշում առ այն, որ պետք է ստեղծել մեկ միասնական հայկական պետություն։ Սևրի Տաշնակիրը օրինական, միջպետական, նաև դեֆակտո կորձող փաստաթուղթ է, քանի որ այս փաստաթուղթի վրա խարսխված եղերեն Գամանգե Ազանցվերեն միջին արևելյան շարքը երկիրներու առաջին աշխարհամարտին հաջորդող որոշ ժամանակահատվածի գամ ներկայիս կարգավիճակները, մասնավորապես Սուրիայի եւ Միջակետքի, Բաղեստինի, Եգիպտոսի, Սուդանի, Գիբրոսի, Մարոկկոյի, Թունիսի եւ Լիբիայի։ Այս շարքին Սևրի հաշտության Տաշնակիրը կարող էր նպաստել հայկական հարցի լուծմանը եւ հայ ժողովրդի համախմբմանը իր պատմական տարածքներուն վրա։ Նույն ամբողջությամբ հասանելի է մեր կայքին։ Աղետներու եւ արդակարգի իրավիճակներու վարչության տարածած հայտարարության համաձայն Արեմտյան Հայաստանի Բաղեշի Քիղի շրջանին 5.2 բալ ուշքնությամբ երկրաշարժ տեղի ունեցել է։ Երկրաշարժի խորությունը գազմեր է 15.51, ցնցումը զգացվեր է նաև հարագից խավարներուն մեջ։ Երկրաշարժի էպիկետրոնը եղեր է Խարպերտ նահանգի Քարակոչան շրջանը։ Այս երկրաշարժյան ետ տեղի ունեցած է 5 հետ ցնցում, որոնց մի ամենամեծը 2.6 բալ, չնայած երկրաշարժի հետևանքով զոհեր չգան, Խարպերտի գյուղերու որոշ տուներ վնասված են։ Թյուֆենկյան բարեգործական հիմնադրամի իրականացուցած ծրագիրով ԱՀ Մարդունիի շրջանի Մաճկալաշեն համայնքին և Հերհեր համայնքին մեջ երկու ընտանիք ունեցավ նոր բնակարան։ Արցախպրեսի թղթակիցի հաղորդմամբ Մաճկալաշենի համայնքի ղեկավար Լեռնիկ Ավանեսյանը ամբողջ համայնքի անունով խորին շնորհակալություն հայտնեց Թյուֆենկյան բարեգործական հիմնադրամի հոգապարտուներու խորհրդի անդամ Անտրանիկ Կասպարյանին, ով իր հերթին նշեց, որ հպարտ է արցախցիներով, որոնք դժվարություններով հանդերձ մնացած են իրենց պապենական օջախներուն մեջ։ Բարեգործական այցի շրջանագին Թյուֆենկյան հիմնադրամի գոմե հումանիտար օգնությունը ստացան Մաճկալաշեն համայնքի 10 կարիքավոր ընտանիքներ։ Այս նախաձեռնությունը շատ սահմանափակ մեկնարկ է և հուսով ենք, որ կարողացանք հերթական անգամ օգնել մեր կարիքավոր քույրերուն և եղբայրներուն։ Մենք կհավատանք, որ Արցախցին կմնա իր հայրենի հողի վրա և կփորձենք հնարավորին չափ օգնել անոնց, նշեց Թյուֆենկյան բարեգործական հիմնադրամի հանրային գաբերու դնորեն Ռուբեն Ջամբազյանը։ Ավստրիայի կանցլեր Սեպաստիան Գուրցը Եվրամիության կակատնաժողովեն առաջ ունեցած ելույթին անդրադարձել է Թուրքիայի մեջ մարդու իրավունքներու ոտնահարման թեմային։ Գուրցը նշած է, որ Թուրքիայի մեջ մարդու իրավունքները սարսափելի վիճակի են և անոնց վրա Եվրամիությունը չի կարող աչք փակել։ Անոր խոսքով Եվրամիությունը պետք է աջակցի այն երկիներուն, որոնք ընդունին փախստականներուն։ Մենք փախստականներու հոսքը թեպի Եվրոպա կանխելու համար կցանկանանք, որ վերջերս մնան հարևան երկիներու մեջ, ասաց է Գուրցը։ Western Armenia TV-ի պատրաստած ռեպորտաժին կարող եք ծանոթանալ Հովհաննես Թումանյանի գյանքին և գործունեությանը Վաբադանեգան շրջանին։ Հովհաննես Թումանյանը արմատներով Արեմտյան Հայաստանի դարոն քավարեն եղած է, ծնած է Լորի Թսեղ գյուղը։
Հայ փանաստեղծ է, արձակագիր, քրական ազգային եւ հասարակական գործիչ։ Քրած է փանաստեղծություններ, բոեմներ, քարյակներ, պատմվածքներ ու հեքիաթներ, ակնարկներ, քննադատական ու հրապարակախոսական հոդվածներ։ Գադարեր է թարգմանություններ, մշակել է Սասնա Ձրեր Թույցազնավեպի Սասունցի Թավիթ Ջյուղը, գահամարվի ամենայն հայոց մեծ փանաստեղծ։ Թանգարանը խորհրդավոր վայր է, որտեղ Գաբրի Թումանյանի իմաստուն ոգին, որտեղ կհսկի անոր ամենադես աչքը։ Անոր կյանքի գարչ, բայց անսահման հարուստ տարիներու մասին գպատմեն ցեզի անցյալի վկայությունները, որը խնամքով բավված են թանգարանին մեջ։ Արևմտյան Հայաստանի Գեսարիայի Մելիք Քազի շրջանի Թավլուսուն թաղամասին մեջ գտնվող 200-ամյա Սուրբ Թորոս հայկական եկեղեցին կշարունակեն ավիրել քանցակողերը։ Եկեղեցվո բադերը թիտավորյալ աղտոտած և վնասածեն ներկերով, իսկ պատմական կառույցի ներքին բադերեն մեկը քանցվորոնողները 2 մետր խորությամբ վնասած է։ Թավլուսունի թաղապետը հայտնած է, որ հայկական եկեղեցվո ներս և շրջակայքին դեղի բնակիչները 4 խոտ թափեր են։ Անոր խոսքով, դեղի զբոսաշրջության զարգացմանը սկսելու նպատակով անհրաժեշտ է վերականգնել եկեղեցին։ Թաղապետը նաև հայտնած է, որ թեև քաղաքապետարանի անվտանգության աշխատագիցները հաջողակորեն կհսկեն եկեղեցին, սակայն անոնց չի հաջողվի վերահսկել քանցակողերու գործունեությունը, քանի որ վերջերս միջոցներ կգտնեն կառույցին վնաս հասցնելու համար։ Անհույս հայտնած է, որ եթե սկսին եկեղեցվո վերականգնման աշխատանքները, հնարավոր գլախոչ ընդոդել կանցակողերու գործունեությունը։ Սիրելի հայրենագիտներ, հարգելի հետևորդներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը իր շնորհակալությունը կհայտնեց ձեզ, որ կշարունակեք հետևել մեզ։ Մեր աշխատանքը ունի միայն մեկ նպատակ՝ բահբանել դարակիր հայության գաբը իր փնորանի հետ։ Ցավոք մեր բոլորիս հայրենիքի մեկ հատվածը Արևմտյան Հայաստանը կշարունակե մնալ բռնազավթված և վիրավոր։ Մեր բոլորիս բարձքն է նեցուկը լալ անոր ազատագրման կաղապարին, դերգանքնիլ մեր վիթխարի մշակույթին, ժառանգությանը այն ներկայացնել աշխարհին եւ ստեղծել միացյալ ազատ անկախ Հայաստան։ Այս դժվար պայքարին մենք ունենք յուրական ցուրիտ օգնության գարիքը։ Մեր հերուստանգերությունը կշարունակի հանդիսանալ որպես Արևմտյան Հայաստանի ազատ եւ արդար ցայն։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Լմպատ անսամբլ Յար-Յարանը տեղնի մստեղծագործությունը։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։